Կամ 2026 թվին Հայաստանի Հանրապետությունը փրկվում է քվեախցերում, կամ 2026-ի հունիսի 7-ը դառնում է երրորդ հանրապետության վերջին օրը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի վերընտրությունը երրորդ հանրապետության ավարտ է նշանակում։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանի 2021-ի ընտրությունը դարձավ Արցախի ավարտը, այո։ Հայաստանի Հանրապետությունը ֆիզիկապես չի ոչնչանալու իհարկե։ Ի տարբերություն Արցախի, շատ պարզ պատճառով միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ այլն եւ այլն։ Ֆորմալիստական առումով չի ոչնչանալու։ Բովանդակության առումով ոչնչանալու է, որտեվ չկա չորրորդ հանրապետություն կամ չկա իրական Հայաստան, դա ադրբեջանական ենթապետության քողածածկույթն է, կամ չորրորդ հանրապետությունը Արևմտյան Ադրբեջանի հովանիշն է։ Հիմա հունիսի 7-ը պատական ամսաթիվ չի։ Այդ օրը կամ մենք պիտի դարձնենք սեպտեմբերի 21, այսինքն վերահաստատենք մեր այոն մեր Հայաստանի Հանրապետությանը, կամ կդառնա ինքը երրորդ հանրապետության վերջին օրը։